Երեք լիդերներն էլ շենացնող մարդիկ են, չէ՞ եղել։ Հաղթած մարդիկ են եղել։ Այո, այո։ Կամ Քոչարյանի թիմը փոխանակ կանգնի ասի 10 տարվա խաղաղություն բերած մարդուն դու ո՞նց ես համարձակվում, 10 տարի լիարժեք խաղաղություն ա եղել, դու ո՞նց ես համարձակվում այդպիսի բան։ Բա քնացեք դուք։ Այդ արդեն թիմերի, իմ կարծիքով թիմերի խնդիրն է այստեղ։ Ար զարթնեք, ասեք 4 գլխանի հրեշավոր պատերազմ բերող, 4 գլխանի հրեշ պատերազմ, ինչը վախեցած եք, թե չեք գիտակցում, թե տես որոշել եք ախպեր ջան ոնց ես, այն մեկի առաջնորդը մտնում է գյուղի մեջ, լավ եք ախպեր, ախպեր ես, լավ ես, արի խմենք, այն մեկն էլ չգիտեմ ինչ ա խոսում։ Ստեղ քարոզչությունն է եւ քարոզչության պատասխանատուները։ Դե Սամվել Կարապետյանի թիմի մասին չեմ ասում, տենց բարի, դոբրի, տենց լավ է Սամվել Կարապետյանի կերպարն էլ կա։ Ձեզ չերևակայեք, այդ ինչ որ կա, այդ Սամվել Կարապետյանի կերպարն է, որովհետեւ շատ ժողովրդական է, շատ դրական է եւ ահռելի բան ունի արած, ժողովուրդը բնազդով հասկանում է, որ իրանց տղեն է։ Գիտեք, չէ, ժողովուրդը տենց ինքը բնազդային Ինտուիտիվ, հա։